Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից միլիոնավոր դրամներ են դուրս գրվում Երևանի փողոցները կարկատելու, փոսերը լցնելու համար, սակայն դրանից իրավիճակը կարծես թե չի փոխվում։ Երևանցիների վճարած հարկերից արդեն շուրջ 689 միլիոն դրամ է հատկացվել Կենտրոն վարչական շրջանում փոսալցումների և բարեկարգման աշխատանքների համար։ Երևանի քաղաքապետը յուրաքանչյուր գործակարգավարական նիստում խոսում է դրա անհրաժեշտության մասին, իսկ գործնականում իրավիճակը չի փոխվում։ Ձեր կադրերում Երևանի կենտրոնն է, Հանրապետության փողոցը, կառավարական երրորդ մասնաշենքի մոտակայքում։ Ծայրամասերում իրավիճակը շատ ավելի տխուր է, իսկ դատախազությունը լռում է։ Որևէ մեկին կարծես չի մտահոգում, թե ուր են անհետանում, փոշիանում հարյուրավոր միլիոնները, որ Երևանի անգամ կենտրոնը շարունակում է փլատակներ հիշեցնել։